Պարոն Միրզոյան, երեկ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում մի շարք հայտարարություններ արեց, դրանցից մի քանիսին խնդրում եմ մանրադառնանք, մասնավորապես Արցախի մասով։ Ասում է 30 տարի մենք ասել ենք, որ ՀՀԿ Միսկի խմբի համանախագահ երկրները իրար հետ մրցակցություն չեն ունեցել, բայց իրականում ասում են մրցակցությունը հենց այդտեղ է եղել եւ մեզ 30 տարի մեջ օգիպես այդ երկրները մի կողմից, այս կողմից են կողմ են շփրտել, այն կողմից այն կողմ։ Եվ իրականում մենք ինքներս սուբյեկտ չենք եղել եւ մենք չենք գիտակցել, որ այստեղ երկիր կա եւ այդ երկիրը պետք է դիրքորոշում հայտնի։ Մրցակցություն արդյոք եղել է Արցախի թեմայի հետ կապված ՀՀԿ Միսկի համանախագահների միջև։ Գիտեք, համանախագահ երկրների միջև։ Նախ շնորհակալություն տաղավար հրավիրելու համար, հերթական անգամ դուք ինձանից բավականին բարդ եւ խրթին մի բան եք պահանջում, մեկնաբանել մի շուր խոսքեր, որոնք իմ կարծիքով ի սկզբանե անմեկնելի են։ Այդ մի դերասանի թատրոնը, որը ականատես ենք մենք այս վերջի 1-2 օրը, չէ՞ կարծես թե անթար շարունակում է, համենայն դեպս ամբողջ լրահոսը դրանով է լցված։ Հիմնական լեյտմոտիվը դրա, այսինքն որքանով ես եմ հասկացել, կարողացել եմ ըմբռնել միտքը, այն է, որ բոլորը մեղավոր են, բացի մեկ հոգուց։ Մեղավոր են նախկին, ներկա, ապագա դաշնակիցները, մեղավոր են բոլոր միջազգային կազմակերպությունները, մեղավոր է հայ ժողովուրդը, որտեղ երեք կարծես թե նման միտք էլ անցավ։ Պատմական Հայաստանն է մեղավոր։ Հայ ժողովուրդը, որը չի հասկանում այդ տարբերությունը, պատմականը եւ ներկա Հայաստանը, ինչ որ անհասկանալի թեզեր են ներկայացնում։ Մենք պատմական Հայաստանը սպառնալիքի են ներկայացնում իրական Հայաստանին։ Դա ինձ համար, գիտեք, դա անմեկնելի մի գաղափար է, ես ճիշտ ասած դժվարանում եմ հասկանալ ինքը ինչ նկատի ունի, ինչ է հասկանում պատմական Հայաստանի տակ, ներկա Հայաստանի տակ, ինչ խնդիր ունի պատմության հետ։ Ինչ վերաբերում է այդ հնչեցրած մտքերին, հերթական անգամ երկրից ներկայիս վարչապետը ապացուցեց, որ այո, վերջի տարիներին նա ստանալով որոշակի հնարավորություն ծանոթանալ բանակցային գործընթացի փաստաթղթերին, որոշակի գիտելիքներ քաղել է, բայց ունակ չէ հասկանալ այդ փաստաթղթերի, դրանցում պարունակվող մտքերի բովանդակությունը եւ նպատակը։ Այն ինչ որ մենք ունեցել ենք բանակցային գործընթաց սկսած 90-ականների սկզբից, ինքը ունեցել է իր տարբեր փուլերը, իր տարբեր շրջան, տարբեր դինամիկա, բայց բանակցային գործընթացի նպատակը եղել է սոսկ ոչ մի այն հասնել ինչ-ինչ փաստաթղթի ձեռքբերմանը, ինչը նրանց կարծիքով, նրա եւ նրա կողմնակիցների կարծիքով դա է բանակցային գործընթացի միակ նպատակը։ Բանակցային գործընթացի նպատակը եղել է նաեւ Հայաստանի անվտանգության ապահովումը եւ աշխարհի քաղաքական քարտեզում Հայաստանի արժանի տեղի ապահովումը։ Այն, ինչ որ մենք այսօր չունենք, այսօր Հայաստանը ոչ միայն կորցրել է բանակցային ինչ որ գործընթացի սուբյեկտի կարգավիճակը, վերածվելով ինչ-ինչ ուժերի բանակցությունների օբյեկտի, եւ դրան զուգահեռ Հայաստանը գնալով իր մտոպավորությունը ստեղծել, որ կամաց-կամաց անհայտանում է նաեւ աշխարհի քաղաքական քարտեզից։ Այսինքն կա ինչ որ աշխարհագրական տարածք, դեռևս մարդիկ հիշում են, որ այդ աշխարհագրական տարածքի անունը Հայաստան է, բայց թե ինչ է իրենից ներկայացնում, ինչ է ուզում այդ երկիրը, մարդիկ արդեն դժվարանում են հասկանալ։ Ասում է 96 թվականից այլևս Արցախի հարց գոյություն չի ունեցել, եղել է միայն Հայաստանի հարց։ Եվ անդիմությանը քննադատում, ասում եմ, եթե դուք հակառակի մեջ եք համոզված, այդ դեպքում բոլոր մնացած այդ 2000-ականներից սկսած լուծեք Արցախի հարցը, ինչու՞ չեք լուծել։ Հիմա ինչու՞ անդիմությունը չի լուծել։ 2018 թվականին գալով իշխանության, հա, խոստացավ լուծել հարցը, արդյունքում մենք ունենք այսօր Արցախի բացակայություն, բսկտված Հայաստան, ահագնացող անվտանգային միջավայր, ահա անգրագետ լուծումների արդյունքը։ Այս է լինում։ Պարոն Միրզոյան, այս դիսկուրսը միշտ կա, այսինքն
Պետք է շուտ լուծել այդ հարցը, թե կարող են կոնֆլիկտներ լինել, որ տարիներ են տևում։ Այսինքն հնարավոր էր Արցախի հարցը արագ լուծումներ ունենալ եւ օրինակ չլինել այնպիսի մի բարդ հարց, որ գար հասնել միջև Նիկոլ Փաշինյան։ Նայեք, արագ լուծումները իհարկե լավ բան են եւ արժի դրան ձգտել, բայց արագ լուծումները շատ հաճախ բերում են նաեւ երկարատև բացասական հետևանքներ։ Աշխարհում կան բազմաթիվ օրինակներ երկարատև հակամարտությունների, որոնք չեն խանգարում նրանցում ընդգրկված երկրներին ունենալ իրենց ուրույն զարգացման ուղին, ունենալ իրենց ուրույն ապագան։ Խնդիրը այստեղ ոչ թե նրա մասին, որ ցանկացած ձևով մենք հասնենք ինչ-ինչ հանգրվանի։ Նայեք, այսօրվա հանգրվանը, հա, Արցախի հայաթափումը, Հայաստանի սահմաններին կախված այդ օրհասական վտանգը, եթե ոմանց թվում է, որ դա հիմնահարցի վերջնական լուծում է, չարաչար սխալվում են։ Հակառակը, դա նոր, ավելի խորը, ավելի ծանր հետևանքներով խնդրի հակամարտության արգասիք է։ Եթե ոմանց թվում է, որ արցախահայությանը տեղահանելով եւ զրկելով իրենց պատմական հայրենիքից հնարավոր է փակել արցախյան հարցը, չարաչար սխալվում են։ Հակառակը, ստեղծում են նախադրյալներ ավելի խորը, ավելի սարսափելի մի հակամարտության համար, որի հետևանքները քաղելու են սերունդները։ Ցանկացած հակամարտություն, որը չի գտնում իր բնական լուծումը, վաղ թե ուշ կրկին կրկնվում է։ Դա է խնդիրը։ Այսինքն կարծում եք, որ միջազգային հանրության տեսանկյունից էլ հարցը փակված չի։ Ես չեմ կարծում, որ միջազգային հանրությունը այդքան անհերատես է եւ հիմար է, որ չի հասկանում, որ սոսկ դեկլարատիվ հայտարարություններով խաղաղության դարաշրջանի մասին հնարավոր է լուծում գտնել ինչ-ինչ հակամարտության, հատկապես այսպիսի հակամարտության, որը երկարատև է, ի վերջո արցախյան հակամարտությունը արդեն 100 տարուց ավելի պատմություն ունի։ Հա, իսկ եթե ավելի խորանանք, կարող ենք դեպի դարերի խորքերը տանել արմատները։ Ես չեմ կարծում, որ միջազգային հանրությունը ընդհանրապես աչք է փակել Արցախի ժողովրդի տարապանքների վրա, այլ բան է, որ այսօր տեսնելով Հայաստանի իշխանությունները այս կարևորական կեցվածքը, պարզ է, որ միջազգային հանրությունը նախընտրում է գնալ, ասենց ասեմ, ավելի թեթև ճանապարհով, ավելի փոքր դիմադրողականության ճանապարհով։ Մենք մշտապես խոսում ենք Արցախի տարածքային կորուստների մասին, հայկականության մասին։ Հիմա արդեն Նիկոլ Փաշինյանը հենց հստակ Հայաստանի տարածքների հետ կապված է կասկածներ հայտնում եւ փորձում է բոլորիս համոզել, այդ թվում ոչ միայն ինքը, իր կուսակցության ներկայացուցիչները, որ Հայաստանի տարածքներում էլ կան որոշակի հատվածներ, որոնք հայկական չեն, ադրբեջանական են։ Այս պահին հենց խոսքը Տավուշի մասին է եւ Տավուշում որոշ տարածքներ Նիկոլ Փաշինյանն ասում է հայկական չէ, պետք է վերադարձնենք Ադրբեջանին, այլապես պատերազմ կլինի։ Ու ասում է, որ գնացեք գտեք մարդկանց, որտեղ որոնք ապրում են այդ տարածքներում, այդտեղի օրինակ վարչական ղեկավարին բերեք, մենք հետը զրուցենք, եթե համարում եք դրանք հայկական տարածքներ։ Ինչ է կատարվում Տավուշում։ Շատ լավ հարց տվեցիք, դատելով պաշտոնյաների հայտարարություններից, սկսած վարչապետից, ավարտված ինչ-ինչ շարքային չինովնիկների հայտարարություններից, անհասկանալի բան է կատարվում, որտեղ մի կողմից մենք ունենք հայտարարություններ, որ եթե մենք շտապ չանձնենք ինչ-ինչ տարածքներ, ապա շուտով կլինի պատերազմ, մյուս կողմից դուրս է գալի ինչ-որ մի պաշտոնյա, ասում է ընդհանրապես որևէ բան չենք հանձնում, որ դեռ պետք է մտածենք եւ այլն, այսինքն դատելով նրանից, որ պետական ապարատը խոսում է բազմաթիվ շուրթերից եւ հակասական ինչ-որ հայտարարություններ է անում, իմը տպավորությունը, որ իրենք էլ չեն հասկանում, թե ինչ է կատարվում, կա մեկ ընդհանուր մոտեցում, հանձնել ամեն ինչ, ինչ որ հնարավոր է, հույս ունենալով, որ այդ գրավորական կեցվածքով հնարավոր է բավարարել Ադրբեջանի ախորժակը։ Ну, մոռանում են նախորդ տարիների փորձը, այսինքն նման կեցված դրսևորեցին թե Սևլճի պարագայում, թե Ջերմուկյան դեպքերի ժամանակ, հա, թե Սունիկում,
Փոր մեր չար դարը փորձը վկայում է որ հակառակը որքան շատ են զիջումները այդքան մեծ է ադրբեջանի ախորժակը ինչ վերաբերում է այդ տարածքների ախորժակին գիտեք կան բազմաթիվ փաստարկներ դրանք շրջանառության մեջ կան վերջերս ընդդիմադիր որոշ գործիչների կողմից շատ կարևոր մի բանի մասին հիշատակվեց լուսահոգի Վլադիմիր Մովսեսյանի կողմից 80-ական թվականների կազմակերպած այդ աշխատանքների մասին եւ այլն այդ անկլավները այսինքն երբ որ այսօրվա պետական պաշտոնյաները ներկայացում են անկլավների խնդիրը այնպեսի տպավորություն է որ այդ անկլավները պատմական ադրբեջանի անկախտելի մասն են արդյունք իրականում այդ անկլավ կոչված տարածքները խորթային միության ժամանակ ինչ վարչարարական որոշումների արդյունք են Եվ այստեղ մոտ մի հարց է առաջանում, եթե այդքան սրբորեն հետևում են խորհրդային միության օրոք ընդունված բոլոր որոշումներին, այդում նաև կոլխոզի նախագահի և չգիտեմ շրջկոմի քարտուղարի մակարդակով ընդունված որոշումներին, որտեղ հիմնականում դրանք այդ նման որոշումներ են, ապա ինչու չեն պահանջում խորհրդային միության օրոք ամենաբարձր մակարդակով որոշված եւ հաստատված Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի վերականգնումը։ Հա, այստեղ հարց է առաջանում, ի՞նչն է խանգարում այսօրվա մեր իշխանություններին, որոնք պնդում են, որ խորհրդային միության օրոք ընդունված սահմանները անկախտելի են եւ նրանց չի կարելի փոխել, քանի որ ինչու են հղում կատարում Ալմատայի հրճակագիրը։ Հա, ճիշտն ասած Ալմատայի հրճակագիրը դա առանձին պատմություն է, որտեվ նույն հաջողությամբ իրենք կարող են, ասենք թե օգտագործեն ցանկացած մի փաստաթուղթ, որտեղ խոսքը գնում է նախկին խորհրդային հանրապետությունների մասին։ Այդ փաստաթուղթի իմաստը ոչ թե սահմանների ֆիքսումն է, այլ անկախ պետությունների գոյության փաստի արձանագրումը, բոլորովին այլ բնույթի փաստաթուղթ է, բոլորովին այլ նպատակի համար է արված։ Խնդիրը նրանումն է, որ կրկին միգուցե կրկնվեմ, բայց իմ տպավորությունը եւ կարծում եմ այդ տպավորությունը սխալ չէ, որ այսօրվա մեր իշխանությունները պատրաստ են ցանկացած զիջումների գնալ, միայն թե ապահովեն իրենց հանգիստը, եւ իշխանության վերարտադրությունը։ Իրենց հանգիստ նկատի ունեք իրենց իշխանության պահպանումը։ Իհարկե։ Իշխանության վերարտադրությունը։ Բայց իշխանության վերարտադրությունը հնարավոր է, երբ տևական ժամանակ այս հողն եք անցնում, այն հողն եք անցնում, պատերազմով եք մարդկանց այսպես շանտաժի ենթարկում, այս իրավիճակում ինչքան կարելի է իշխանություն պահել։ Նաև շատ հետաքրքիր հարց է, որտեղ ներկայիս իշխանավորները գալով իշխանության 18 թվականին դոշ են ծեծում հայտարարելով, որ իրենք աննախադեպ ժողովրդավարներ են եւ ամեն ինչ անել են որ Հայաստանում ժողովրդավարությունը վերջնականապես հաղթանակի, հա։ Ժողովրդավարական պետություններում չկա հավերժ իշխանություն։ Ժողովրդավարական պետությունների ժողովրդավարական հասարակարգի ոսկե կանոնն է իշխանությունների ռոտացիա, փոփոխությունը։ Այսինքն եթե նրանք այդքան ժողովրդավար են, նրանք պետք է ասեն, որ վաղ թե ուշ իրենք հեռանալու են այս իշխանությունից, բայց կարծես թե այս պահին միակ ցանկությունն է ուղղակի ամրապնդել իրենց իշխանությունը, շարունակել այդ անիմաստ կեցությունը։ Համենայն դեպս, որքանով ես կարողանում եմ հետևել իրենց ելույթներին, յուրաքանչյուր քաղաքական հայտարարություն, ինչ-ինչ հարցի շուրջ, ավարտում են նրանով, որ մենք չենք պատրաստվում հեռանալ իշխանությունից, հա։ Միջալից, քանի որ ժողովրդավարություն ես խոսեցիք պարոն Միրզոյան, Freedom House-ը զեկույց են ներկայացրել եւ 23 թվականին այս իշխանության համար ասել է, որ ժողովրդավարության մակարդակը նվազել է, նույնիսկ արձանագրել է, որ դատական համակարգում են խնդիր, գործարար շրջանակներն ու իշխանությունը սերտաճել է, դրա միտումներ ավելացել են։ Այսինքն արդեն միջազգային կառույցներ, արմենիական կառույցներն են այս իշխանությունը հասկանում, որ ինչ որ բան այն չի ձեր իշխանությունում։ Ну, կարծում եմ այդ ճշմարտությունը հասկանալու համար կարիք չկար Freedom House-ի հայտարարությանը։ Իհարկե դա շատ հետաքրքիր։ Իրանք շատ են սիրում արևմտյան կենտրոնները։ Չէ, շատ հետաքրքիր հանգամանք է, որ նույնիսկ Freedom House-ը արձանագրում է նման փաստ, բայց դա չեմ կարծում, որ լուրջ խոչընդոտ է իրենց հայտարարելու, որ իրենք այնուամենայնիվ ամենաժողովրդավար իշխանություններն են։
Մինչդեռ մենք ունենք բազմաթիվ քաղբանտարկյալներ, մինչդեռ մենք ունենք ահագնացող ներքին քաղաքական իրավիճակ, հա, քաղաքական անհանդուրժողականության մակարդակը ուղղակի բոլոր սահմաններն է հատում, իսկ ազգային ժողովի ամբիոնը կներեք վերածվել է, իմ մոտ տպավորություն է, որ ինչ-որ քուչայի խոսակցությունների ինչ-որ մի վայրի, հա, համենայն դեպս արդեն սկսել են ամբիոնից ցիտել, թե ով ինչ է արել փոքր ժամանակ իրենց Բաքում։ Ընդ որում արտգործնախարարի մակարդակով։ Ես պատկերացնում եմ, եթե ներքին գործերի նախարարը սկսեր հիշել։ Պարոն Միրզոյան, վերադառնալով անվտանգային հարցերին, ի վերջո, երբ որ չկա որևէ քարտեզ, երբ որ չկա Ադրբեջանի կողմից որևէ պայմանավորվածություն, որ մենք գնում ենք սահմանազատման այս փաստաթղթով, այս քարտեզով, Հայաստանը միակողմանի զիջումների է գնում, նույն Տավուշում, օրինակ, վերահսկողության գոտիում, վերահսկողության տակ է Ադրբեջանի հայկական հողերը, դրանց մասին խոսք չկա։ Մենք ինչ ենք ստանում, Տավուշում լավ սահմանազատում իրականացրեցինք, մյուս հատվածներում ինչ է լինելու, նույն տեմպերով են գնելու, այսինքն չկա որոշակի հիմք, իրավական փաստաթուղթ, որ կարելի է նույնիսկ հուշել այս իշխանություններին, որ գոնե այս ճանապարհով գնացեք, թե իրենք ոչինչ չեն ընդունում։ Նայեք, սրանից մի 10-12 տարի առաջ ԵԱԿ-ն մշակել էր, դա այդ չեմ սխալվում, Լիտվայի նախագահության օրոք էր, մի հատուկ ձեռնարկ, թե ինչպես անցկացնել սահմանազատումն ու սահմանագծումը։ Այսինքն, որն էր դրա շարժառիթը, քանի որ գաղտնիք չէ, որ հետխորհրդային շրջանում բազմաթիվ այլ հանրապետություններ ունեն սահմանազատման խնդիրներ, որտեղ խորհրդային սահմանները դրանք պետական սահմաններ չէին, այսինքն հանրապետությունների միջև սահմանը, դրանք վարչական սահմաններ էին, և բազմաթիվ տարընթերցումներ կան և այլն, մարդիկ չունեն բավարար փորձ հասկանալ, թե ինչպես պետք է անցկացնել այդ դելիմիտացիայի, դեմարկացիայի գործընթացները, մշակվեց շատ լավ ձեռնարկ, որտեղ ուղղակի, գիտեք, այդ Այբուբենի մակարդակով բացատրվում է, թե ինչ պետք է անել, ինչ փաստաթղթեր պետք է օգտագործել, ինչ գործընթացների մեջ պետք է մտնել։ Ես չգիտեմ, իրենք ծանոթ են, այսինքն այս սահմանազատմամբ ներկայիս զբաղվող մասնագետները, այսպես կոչված, ծանոթ են այդ փաստաթղթին, հուսան, որ ծանոթ են, բայց այն, ինչ որ իրենք անում են, կարծես թե հակասում է այդ փոքրիկ բրոշուրի մեջ, մի 100-120 էջանց բրոշուր է, պարունակվող բոլոր թեզերին։ Այսինքն, սովորաբար, երբ որ անցկացում է սահմանազատում, նախընտրում է սկսել այն հատվածներից, որտեղ տար ընթերցում չկա։ Մեր մոտ կարծես թե սկսում են ամենավիճելի մի տարածքից, հա, այսինքն մենք ունենք, ես կարծում, երկու հատված, որոնք իրոք լուրջ տարաձայնությունների տեղ են տալի, մեկը Սյունիքն է, մեկը Տավուշը։ Անհասկանալի է նաև ինձ համար այդ քարտեզների սրբադասման մոտեցումը, որ ամենակարևորը քարտեզն է, մի անգամ քարտեզների պատճառով մենք կարծես թե արդեն հայտնվեցինք անհասկանալի իրավիճակում, երբ որ մեր երկրից վարչապետը հղում էր կատարում Բրիտանիկայի, թե որ ենցիկլոպեդիան պարունակվող քարտեզին, և պնդում էր, որ 29,800 քառակուսի է, հետո պարզեց, որ իրեն կլորացված թիվ է դա հիմա։ Չէ, չէ, պարզեց, որ իրեն ներկայացված փաստաթղթերում համապատասխան գերատեսչություններ ճիշտ թիվը կա, հա, ինչ-որ մի քարտեզի վրա էր հղում կատարել, քարտեզը, գիտեք, դա քարտեզ է, քարտեզը արտացոլում է իրականում այն իրավական որոշումները, որոնց հիմա վրա այդ սահմանը գծվել է, այսինքն, եթե չկա իրավական որոշում, ցանկացած քարտեզ, ուզում է Ռուսաստանի գլխավոր սպայակույտը գծի, ուզում է Բրիտանիկա հանրագիտարանը, ուզում է Հայաստանի կադաստրը, թե Վաշինգտոնի կադաստրը, որտեղից ինքը սպասում է հավանություն, թե Ստամբուլի կադաստրը, ով ուզում է գծի, ուժ չունի։ Պետք են իրավական որոշումներ, միայն իրավական որոշումների հիմա վրա է անցկացվում քարտեզը, իրավական որոշումները խորհրդային միության շրջանում, այն որոշումները, որոնք իրավաչափ են եղել, դրանք որոշումներն են, որոնք ընդունվել են հանրապետությունների գերագույն մարմինների մակարդակով,
պետք է բարձրացվեն բոլոր արխիվային թղթերը, տարբեր թվերին տարբեր որոշումներ են ընդունվել։ Որոշակի աշխատանք, որքանով ես գիտեմ, արվել է, այսինքն ասել, որ որևէ բան չի արվում, իհարկե անարդար է, բայց խնդիրը նրանն է, որ այդ աշխատանքի արդյունքներով ինչ եզրակացություններ են արվում, հասկանում եք, դա է խնդիրը։ Պարոն Միրզոյան, այդուհանդերձ, այս իրավիճակը մեզ հիմք տալիս է կամ ենթադրել տալիս է, որ Ադրբեջանը այդուհանդերձ ռազմական գործողություններ կսկսի սահմանին, վերջին օրինակ ապատեղեկատվությունները, լարումները, որոշակի սահմանային փոխհրաձգությունները, հիմք տալիս են նման եզրակացության։ Հիմք տալիս են չբացառել իրադարձությունների նաև ռազմական շարունակությունը։ Համենայն դեպս ակնհայտ է, որ Ադրբեջանը իր առջև որոշակի նպատակներ է դրել և այդ նպատակներին հասնելու համար պատրաստ է նաև գնալ ռազմական հարձակման պատերազմի ճանապարհով։ Այս անգամ դա կներվի Ադրբեջանին, այսինքն լեգիտիմության խնդիր չի ունեն այդ հարձակումը Հայաստանի վրա լեգիտիմ դարձնել, որտեղ օրինակ իշխանությունն ասում է, մենք պետք է այնպես անենք, որ մենք մեր լեգիտիմ սահմաններում գտնվենք, որպեսզի Ադրբեջանը հարձակվելուց միջազգային հանրությունը ասի, որ դու Հայաստանի տարածքի վրա ես հարձակվել։ Այդ լեգիտիմ հիմքը կունենա այս անգամ։ Գրեք կրկին, իշխանության այդ միտքը, որ պետք է ունենալ հստակ սահման, որպեսզի դրանց հետո ասես, որ քո վրա հարձակվել են, մի քիչ տարօրինակ է։ Իմ կարծիքով պետք է ունենալ գիտակցություն, թե որ տարածքն է քեզ անհրաժեշտ քո ազգային շահը ապահովելու համար, պետք է ունենալ գիտակցություն, թե որն է քո ազգային շահը, հասկանալ, որ չի կարելի հանձնել այնպիսի տարածքներ, որոնք ուղղակի վտանգում են քո ողջ տրանսպորտային համակարգը։ Չի կարելի խոսել մի կողմից ինչ-որ խաղաղության խաչմերուկի մասին, հա, մյուս կողմից ուղղակի այդ խաղաղության խաչմերուկի ճյուղերից մեկը արմատախիլ անել։ Չի կարելի խոսել անդադ խաղաղության խաչմերուկ ու քանի տարի է կառուցվում այդ մի փոքրիկ հատվածը Գորիս Ղափան հարևանությամբ։ Եվ այլն, եւ այլն։ Դե ասում եմ, ճանապարհը մի քիչ վերևով կանցկացնենք, ոչինչ։ Նայեք, մենք ունենք շատ լավ օրինակ։ Շուրնուխ գյուղում 21 թվից կառուցվում է 13 տուն։ Տուն, 13։ Այսօր 24 թվականն է։ Միայն վերջերս կառավարությունը կրկին մի որոշում ընդունեց, որ հետաձգում է տների հանձնումը և նաև պարզվեց, որ այդ տները հակ կառուցում, բայց ջուր չկա և այսքան այդ տների կառուցումը անիմաստ է, հա, որքանով ես եմ հասկանում լրատվությունից։ Եթե այդ տեմպերով մենք կառուցում ենք Շուրնուխում 13 տուն, դուք պատկերացնում եք, քանի տարի հետո մենք ունենանք ինչ-որ շրջանցող ճանապարհ։ Ինչ սպասել այս իրավիճակում։ Կներեք, ինձ մի հարցեք, ինչ սպասել իրադարձությունները, այսինքն այն ինչի ականատեսնենք մենք, ցույց վկայում են, որ ցավոք սրտի լավ սպասումներ մենք չենք կարող ունենալ, և կարծում եմ արդեն իրոք, որ պահը եկել է մարդկանց համար սթափվելու, յուրաքանչյուրի համար, և մտածելու, թե ինչ ենք անելու, վաղը, մյուս օրը, այս իրավիճակում, երբ որ իրոք երկրի վրա կախված է շատ մեծ վտանգ, այսօր իրոք առանց չափազանցության, հա, նախկինում, հա, կարել էր մեղադրել, որ հա, այս մարդը այդքան էլ կառավարությանը չի հավանում, դրա համար մի քիչ կրքերը բորբոքում է, ասում է, իրավիճակը տագնապալի է, բայց իրականում ամեն ինչ լավ է, կարծես թե այսօր բոլորի աչքերը բացվել են։ Եվ բոլորն էլ հասկանում են, որ այլևս հնարավոր չէ։ Բացվել են, բայց պարոն Միրզոյան։ Ну, համենայն դեպս զգալի մասը, բացվել, որ կարող է դա հասարակական ընդվզման կամ ըմբոստության առիթ դառնալ։ Ես չեմ բացառում։ Համենայն դեպս հանրությունը չի կարող այլևս մնալ նիրհի մեջ։ Հանրությունը չի կարող այլևս սպասել ինչ-որ մի նոր մեսիայի գալուն, հա, ոնց որ ասում են, լավ բաով պտի գա։ Այլևս սպասելու ժամանակ չկա։